Ողջույն սիրելի ընկերներ, երկար աշխատանքային շաբաթի ավարտից հետո որոշեցին իմ հանգիստը կազմակերպել Երևանի սրտում, շատ գեղեցիկ վայրում, որտեղ ես անցկացրել եմ 1 օր եւ շատ գեղեցիկ անմոռանալի օր եմ ունեցել խարույկի շուրջ, վրանում, ինչպես նաեւ ես քանի որ բնակվել եմ այստեղ եւ առավոտյան որոշեցի պատրաստել շատ հետաքրքիր ամերիկյան համեղ փանքեյքներ, որի հետև կարող եք դուք էլ պատրաստել թե տանը, թե քաղաքից դուրս մտերիմների հետ ժամանակ անցկացնելիս։ Ինչպես գիտենք, փանքեյքը պատրաստում են եւ փորձում են առավոտյան նախաճաշ անելիս։ Մենք պատրաստում ենք ոչ սովորական ձևով։ Պատրաստել ենք խարույկի վրա, ինչպես նաեւ տաք շոկոլադ, որը շատ գեղեցիկ համադրվում է առավոտյան նախաճաշ համտեսելիս։ Սիրելի ընկերներ, արդեն կրակը վառեցինք։ Ինչ ենք անում առաջին հերթին։ Առաջին հերթին պատրաստում ենք տաք շոկոլադ, որպեսզի այս սրտին կարողանանք դիմակայել։ Մեզ անհրաժեշտ է կաթ։ Կարող եք չափաբաժիններով չաշխատել։ Մինչ այդ կպատրաստենք փանքեյքի խմորը, մեզ ինչ է անհրաժեշտ է կաթ, ձեթը, և իհարկե ալյուրը, հենց այսպես մի անգամից նստում ենք, իդեպ Բաղադրատոմսը անպայման կտեղադրեմ հոլովակի ներքևում, ճիշտ է հավկիտ, 2 հատ։ Ամենավերջում ավելացնում եմ փխրեցուցիչը։ Իդեպ ես շաքար չեմ ավելացնելու, եթե կցանկանաք դուք կարող եք ավելացնել կամ շաքարի փոշի, կամ շաքար։ Ես օգտագործելու եմ տաք շոկոլադ։ Այս ամենը շեյք ենք անում, որպեսզի ստանանք միասեռ զանգված։ Տաք շոկոլադը արդեն պատրաստ է, վերցնում եմ կրակից։ Ճիշտ է, կարող է այնպիսի գեղեցիկ չստացվել, ինչպես ռեստորանային պայմաններում, բայց համը կարող եմ վստահեցնել ձեզ, որ շատ համեղ է լինելու, անպայման կփորձեք։ Պատրաստ է, թեքում ենք մյուս կողմի վրա։ Արդեն պատրաստ է, կխնդրեմ մեր օպերատորին մոտիկից նկարի և տեղափոխում ենք արդեն մատուցվող ափսեի մեջ և շարունակում հաջորդ բլիթները պատրաստել։ Վերջ մեր փանքեյքները պատրաստ է, ես արդեն կկտրատեմ բանանը և կվայելեմ։ Սիրելի ընկերներ, շատ համեղ արտակարգ է ստացվել, հիմա ես ցույց կտամ ինչպես կարելի է օգտվել մեր տաք շոկոլադը, որ պատրաստեցինք, և իհարկե փանքեյքը, թաթախում եմ շոկոլադի մեջ և վայելում եմ ուղղակի։ Շատ համեղ է, դուք էլ փորձեք, անպայման թե տանը, թե քաղաքից դուրս գնալու։ Ձեզ խորհուրդ եմ տալի բաժանորդագրվեք իմ յութուբյան և ինստագրամյան ալիքում, որպեսզի տեսնեք նոր հոլովակները։ Ինչպես նաև գրեք կոմենտներում, թե ինչ կցանկանաք պատրաստեմ հաջորդ տեսահոլովակում, ինչպես նաև որտեղ։ Ժողովուրդ ջան, էս իմ փանքեյքն է, հավաքենք 1000 լայք փանքեյքի խաթր։